մաքրեցինք ցանկապատածը ու սենց բան ստացանք։ Ենքան աշխատանքները կատարվել, որ ասելը քիչ տեսնելն է պետք։ Այս խաղահրապարակը, այստեղ խաղահրապարակը։ Լավ ծրագիր իրագործիք, որի համար գոհենք։ Մյուսը դաշտն է։ Նրա երեկոյան գվայլեն էլ իրացանգիստը։ Լավ մեր հազնեցին, որ բնակիչների կողմից հատուկ շնորհակալություն ձեզ բոլորի, ձեր շնորհակալությունների հետ մեզ էլ լավ նվերներ եք տալիս։ Շատ ուրախ եմ, որ հավանեցի։ Շատ եք շուխուրանում։ Մեծերը չեմ բողոքում։ Շատ ենք ուրախացել, որ դաշտը սարքում են, ամբողջ օրը ֆուտբոլ կխաղանք։ Հաճելի է, նայեմ, ես ասենք երեխաները զբաղմունք ունեն։ Այդ հողը վերաստենք ու նորմալ ծաղուղը սարքենք։ Նախագիծ ունենք։ Կա նախագիծ։ Հրաշալի։ Ֆինանսավոր։ Ինչքան։ 52 միլիոն։ Հարց չկա, զեկուցակիր ու վարկեր։